Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարձրացավ, ոտքի կանգնեց եւ ասեց, որ ես եմ սպանել, ես եմ սպանել այդ մարդուն, ու այդ մարդը դատավորի հետևից, դատավորը դուռը բացեց գնաց, հետևից վազավ գնաց։ Հիմա մենք չգիտենք այդ մարդը ձերբակալված է, ձերբակալված չի, ոչ մի նորություն չկա։ Ու այդ մարդը, որ ընդունում է իր մեղքը, իսկ մեր գյուղացին, մեր համագյուղացին, որ 3 տարի ամեն օր մենք էլ իրար հետ ասում ենք, որ այդ մարդը մեղավոր չի, ինքը գտնվում է կալանավայրում, իսկ այն մարդը, ով որ ասում է ես եմ մեղավոր, երևի ազատության մեջ։ Պրոստը բեսամ հետաքրքրան, դատախազի, դատավորի ներկայությամբ մարդը ասում է ու անխոչնդոտ հեռանում անդից։ Այդ մարդուն ճանաչել եք։ Ճանաչում ենք, մեր համագյուղացին է, ճանաչում ենք այդ մարդուն։ Ես անձամբ ներկա եմ գտնվել, որ ինքը բարձրացավ, ոտքի կանգնեց եւ ասեց. «Պարոն դատավոր, ես եմ այդ սպանությունն արել»։ Ու հետաքրքիր է էլի ոնց է այդպես ելնում, որ ինքը ասում է ես մեղավոր եմ, մեղավորին չեմ բռնում, հիմա ինքը կալանավայրում չի կամ օրինակ ոստիկանությունում ոչ մի բան չկա, իսկ ով որ ասում է անմեղ եմ 3 տարի, այդ մարդը գտնվում է կալանավայրում։ Իսկ մինչ այդ ինչ որ կասկածներ կար, որ կարող է տվյալ անձն է մեղավոր, ով խոստովանեց դատարանում։ Եթե անկեղծ չէ, կասկած չի ելել ոչ մի, չենք սպասել, մենք էլ շոկի մեջ ենք ելել միջը։ Անդադ Նարեկենց տուն գնացել եկել Դատերին էլ է մասնակից։ Դա Ոչ մի կասկած։ Ոչ մի կասկած, մենք էլ ենք, մեզ էլ է հետաքրքիր էս պահին հասկանանք ոնց եղավ, այտենց եղավ։ Մենք էլ չենք կարող իրան գտնենք, մենք էլ չենք կարող հասկանանք էս ինչ կատարվավ։ Ձու գողցողին սրազու բռնում են, չեն թողում մարսի, մարդը խոստովանություն է տալի, մարդուն թողում են այդ։